Վարչապետ։ Ձեր հիմնական պահանջը որպեսզի Դիանա Գալոյանը շարունակի պաշտոնավար է։ Կապ չունի Դիանա Գալոյանի հետ։ Մեր հիմնական պահանջը կապված է նրա հետ, որ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի խորհրդի անդամների այն խորհուրդը, որը հաստատվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշմամբ, այդ խորհրդի 2/3 կողմից ընտրված ռեկտորը, որը բարձրագույն և հետևական մասնագիտական կրթության մասին օրենքով ենթադրվում է, որ այդ ընտրությունից հետո կառավարությունը քննարկում և հաստատում է ռեկտորին, կառավարությունը քննարկի և հաստատի մեր բուհի օրինական ընտրված ռեկտորին, ով Դիանա Գալոյանն է։ Պատասխանատու հայտարարություն անեմ, էլի։ Մենակ հիվանդ երևակայությամբ մարդը կաներ պնդում առայն, որ առավոտյան իր քաղաքական թիմի կողմից պահված նախարարը իր քաղաքական թիմի և իր վաղեմի ընկերոջ դեմ ինչ-որ ցույց կպլանավորի, կհրահրի, կհորդորի, և առհասարակ մենակ հիվանդ հոգեբանությամբ մարդը կարող է պնդել, որ Հայաստանի Հանրապետությունում մարդկանց, այսքան մարդկանց հնարավոր է ինչ-որ բան պարտադրել, ինչ-որ բան ուղղորդել և ինչ-որ բան սպառնալ, և այդ հիվանդ հոգեբանությամբ մարդը իր իսկ դառը փորձով կարող է գալ ստեղ կանգնել և ձեզ ասել, թե ինչպես էին իրա ենթակաները այս մարդկանց 1 առաջ շանտաժով, սպառնալիքներով դրդում, որ իրան պաշտպանեն, և այս մարդկանցից ոչ մեկը որևէ բառ ի պաշտպանություն իրա չասեց։ Գիտեք ինչ կա, այն 8 ընթացքում, որ այդ հիվանդ հոգեբանությամբ մարդիկ աշխատել են համալսարանում, թույլ են տվել այն աստիճանի ապօրինություններ և կեղծիքներ, սկսած մարդկանց ապօրինի կերպով, կեղծիքով, ստորագրությամբ կրթական ծրագրեր և ուսումնական պլաններ վավերացնել տալը, դրանք ուղարկել են նախարարություն հաստատման, շրջանցելով համալսարանի կոլեգիալ կառավարման մարմինը, այն է գիտական խորհուրդը։ Վերջացրած օրինակ ամբերդ հետազոտական կենտրոնի top 100, այդ պահի դրությամբ top 100 աշխարհի համալսարանական ուղեղային կենտրոնների 100-ակում գտնվող կենտրոնի աշխատակիցներին խաբեությամբ պայմանագրի փոփոխություն կործելը, և դա բացահայտվելուց և իմ Լենինգրադից գործուղումից վերադառնալուց և իրենց ամբերդի ներկայությամբ ուղղակի մասնագիտական լիգբեզ անցկացնելուց հետո, թե ինչպես չէին կարող այդ բաներն անել, գնալ ՄՌԿ բաժին և փաստաթուղթ ճղելը, այդ մարդիկ, նման հիվանդ հոգեբանությամբ մարդիկ, ովքեր ապօրինություններ են գործել 8 շարունակ զրկվելով այս մարդկանց աջակցությունից, այսօր կեղծ սուտ զրպարտանքներ են տարածում մեր իբրև թե քաղաքական ուղղորդումների, բայց մինչև այսօր ոնց որ իրանց քաղաքական գործընկերներն են ԱԺ ամբիոնից սուտ կեղծ զրպարտանքներ տարածում մեր բուհի վերաբերյալ, հաշվի չառնելով, որ ես 3 հրավիրել եմ իրենց բուհ ցույց տալու համար այդ ապօրինի փաստաթղթերը, ինչպես են այդ մարդիկ անցկացրել մրցույթ, և մարդիկ, ովքեր ուղղակի գրել են լավ, ես կտրվել եմ այդ մրցույթը, տվեք ինձ իմ բալերը, որ ես իմանամ որ ուղղությամբ զարգացնեմ, որ մյուս տարի գամ մրցույթի, տեղեկատվության մասին օրենքը խախտելով կեղծիկ պարունակող նամակներ ուղարկել այդ մարդկանց, որ այդ բալերը չկան, դրանք սևագրերի տեսքով են, մինչդեռ այդ բալերը եղել են, դրանք սևագրերի տեսքով չեն եղել, ուղղակի պետք էր մարդկանցից դա թաքցնել, որպեսզի հետագայում մրցույթին չմասնակցած մարդկանց մրցույթին մասնակցած հաղթած մարդկանց փոխարեն ապօրինի կերպով Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում դասեր հատկացնեին, և այսօր այդ մարդիկ եկել են ինձ
եւ համալսարանականներին օրենս գրքից ինչ որ բաներ են ուզում սովորացնեն, այդպես չի լինում։ Մենք երկար ժամանակ ենք լռել։ Մենք մտածել ենք, որ մեր աշխատանքը եւ արձանագրած ֆենոմենալ արդյունքները որպես համալսարան ուղակի իգիտություն կընդունի մեր հայրենի կառավարությունը իր որոշումները կայացնելու գործընթացում, բայց թերևս մենք սխալվել ենք, որովհետև ցավոք մենք ոչ թե ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, ոչ միայն, այլ ասենք ինչ որ մարդկանց Facebook-յան գրառումների տիրույթում, այսինքն ինչ որ մարդիկ, ովքեր բացարձակ ապօրինություններ են գործել 8 ամիս շարունակ, եւ ես քանիցս բարձրաձայնել եմ այդ ապօրինությունները, եթե ես ստում էի, թող դիմեին դատարան 8 ամիս ժամանակ ունեին եւ ինձ զրպարտանքի համար մեղադրեին, այդ ասենք օրինակ մեր համալսարանին մեղադրում են մարդկանց գրառումներով, ովքեր 1 տարի առաջ ասում էին, որ մենք դատարանին մոլորության մեջ ենք գցել, իրենց մասին կեղծ տվյալներ տալով, առաջի այցանի վերաքննիչ վճռաբեկ դատարանով օրինակ պարտվել են այդ դատերը եւ բարի չեն համարել ձեզ եւ հանրությանը նույն Facebook-ում տեղեկացնել, որ գիտեք ինչ կա Գրիգորյան Արմենին, Գալոյան Ձյանային կամ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանին ես զրպարտում եի, ես օրինական այդ դատերը պարտվել եմ բոլոր այցաններում եւ ես զրպարտում եի այդ մարդկանց, եւ այդ մարդիկ այսօր հանդգնում են